Անհոգ վիկենդից հետո անհանգիստ հարցերի քննարկում։ Առաջին ալիքի առաջին տաղավարում ըստ առաջնահերթությունների մենք խոսում ենք միշտ եւ միայն բարդ թեմաների մասին։ Բարի երեկո, ես Տիգրան Դանելյանն եմ։ Համալսարաններ թե միջին մասնագիտական ուսումնական հաստատություններ։ Մասնագիտությունը չի կարա այդպես մատների արանքով լինի։ Ինչու արհեստագործական հաստատություններում եւ քոլեջում կրթություն ստանալը մոդայիկ չէ։ Բարձրագույն կրթություն ստանալու չհիմնավորված մոլուցք եւ թափուր աշխատատեղեր, որ սպասում են քոլեջների շրջանավարտներին։ Արդեն իսկ պատրաստված են այնտեղ։ Այս բարդ երկու շաբթի միջին մասնագիտական ուսումնական հաստատությունների բարդությունների մասին։ Աշխարհի զարգացած երկրներում միջին մասնագիտական կրթական հաստատությունները ուսումնարանները քոլեջները կրթական համակարգի հենքն են հանդիսանում։ Ինչպիսի խնդիրներ կան այս ոլորտում Հայաստանում, արդյոք քոլեջները միջին մասնագիտական ուսումնական հաստատությունները ունեն խնդիրներ եւ որոնք են դրանք, ինչպես մենք կարող ենք հենց այդ հաստատությունները մեր կրթական համակարգի համար հենք հանդիսացնել։ Մեզ հետ ինչպես միշտ առաջինի առաջին տաղավարում է մեր գործընկեր Լենա Բադալյանը։ Այս բարդ երկու շաբթի առաջինի լրագրողական տաղավարում հյուրընկալվել է մեր գործընկեր Հակոբ Կարապետյանը։ Գիտենք առաջին տեսանյութն ու վերադառնանք առաջին տաղավար։ Կրթության մասին Հայաստանի Հանրապետության օրենքը սահմանում է. Նախնական մասնագիտական, նույն եթե արհեստագործական կրթության նպատակը նախնական մասնագիտական որակավորմամբ, իսկ միջին մասնագիտական կրթության նպատակը միջին մասնագիտական որակավորմամբ մասնագետներ պատրաստելն է։ Մեր երկրում նախնական մասնագիտական կրթության տևողությունը կախված դիմորդների արդեն ստացած կրթությունից, հիմնական ընդհանուր կամ միջնակարգ ընդհանուր և ընտրած մասնագիտությունից 1-3 տարի է։ Միջին մասնագիտական կրթության պարագայում նույնպես հիմքը նույնն է, իսկ արդեն ուսուցման տևողությունը տարբեր։ Կախված սովորողների արդեն ստացած կրթությունից և ընտրած մասնագիտությունից տատանվում է 1 տարի 10 ամսից մինչև 4 տարի 10 ամիս միջակայքում։ Երկու դեպքում էլ կրթությունը իրականացում է ուսումնարաններում և քոլեջներում։ Հայաստանի տարածքում այսօր գործում է միջին մասնագիտական 72 և նախնական մասնագիտական նույն եթե արհեստագործական 25 պետական ուսումնական հաստատություն, ինչպես նաև նախնական մասնագիտական և միջին մասնագիտական կրթական ծրագիր իրականացնող 4 հիմնադրամ։ Միջին մասնագիտական կրթական ծրագիր են իրականացնում նաև 7 պետական բարձրագույն ուսումնական հաստատություն և 28 ոչ պետական լիցենզավորված ուսումնական հաստատություն։ Շրջանավարտներին շնորհվում է արհեստավորի և մասնագետի որակավորում։ Կառավարության 2011 թվականի որոշմամբ 12 նախնական և միջին մասնագիտական ուսումնական հաստատություններ վերակազմակերպվեցին տարածաշրջանային քոլեջների։ Բարեփոխումը իրականացվեց Եվրոպական Միության 2009 թվականից մեկնարկած շարունակական մասնագիտական կրթության և ուսուցման ոլորտի բարեփոխումներ և զբաղվածության ռազմավարության մշակում ծրագրի ու Հայաստանի Հանրապետության նախնական մասնագիտական և միջին մասնագիտական կրթության զարգացման հայեցակարգի շրջանակում։ Արդյունքում այսօր Հայաստանում գործում է վերանորոգված, վերազինված և նյութատեխնիկական բազայով հագեցած 12 տարածաշրջանային քոլեջ, 2-ը Երևանում, 10-ը Հանրապետության բոլոր մարզերում։ Նախնական մասնագիտական և միջին մասնագիտական կրթության բարդությունների մասին այսօր առաջին ալիքի առաջին տաղավարում մենք զրուցելու ենք մեր հյուրերի հետ։ Կարեն Մանուկյան, կրթության և գիտության նախարարության մասնագիտական կրթության և ուսուցման բաժնի գլխավոր մասնագետ։ Հայկուհի Գևորքյան, աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության մասնագիտական կողմնորոշման մեթոդական կենտրոն ՊՕԱԿ-ի տնօրեն։ Վրեժ Կիրակոսյան, Երևանի Մշակույթի Պետական քոլեջի փոխտնօրեն։ Եվ Արթուր Գևորքյան, Երևանի տարածաշրջանային համար 1 Պետական քոլեջի նախկին ուսանող ոսկերիչ։ Բարի երեկո, սիրելի հյուրեր, եւ Արթուր, ուզում եմ իմանալ, ինչպիսի է ձեր տպավորությունը ուսումնական հաստատությունից, որտեղ դուք սովորել եք եւ որը ավարտել եք, արդյոք կրթությունը եւ մասնագիտական հմտությունները, որ ստացել եք, բավարար են եւ հիմա ինչով եք զբաղվում։ Այսօրվա քոլեջներում տրվող գիտելիքները բավարար են հաջողությունների հասնելու համար, հետագայում էլ աշխատաշուկան ներգրավելու համար, դրա վառապացուցն է ինձ համար իմ հասած հաջողությունները։ Իսկ ինչը վերաբերվում է դասախոսական կազմի մակարդակին, կոնկրետ իմ քոլեջում, Երևանի տարածաշրջանային համալսարանային պետական քոլեջում,
թե կրթական դասախոսական կազմը բարձրման կազմակի վրա է, թե մասնագիտական դասախոսական կազմը։ Շնորհակալություն եւ սիրելի հյուրեր, ինչու մեր երկրում այդպես տարածված, այդպես ընդունված եւ այդպես ինչպես ասում են, հա, պոպուլյար չէ միջին մասնագիտական կրթական հաստատությունը, այսինքն քոլեջները, ուսումնարանները, որտեղ մարդիկ կարող են գնալ եւ ստանալ այն բազային հիմնական կրթությունը, որը կարող է իրենց ապահովել իրենց հետագա մասնագիտական զարգացումը։ Դա առաջորդ է մեր հայկական մենտալիտետի հետ, ծնողները բոլորը ցանկանում են իրենց երեխաներին ուսումնառություն տալ բարձրագույն ուսումնական հաստատություններում։ Դա հիմնականում երևի թե կապված է նրանից, որ թե աշխատաշուկայում պահանջարկը ավելի շատ դրված է բարձրագույն կրթություն ունենալու հանգամանքից եւ ձգտում են տալբու, բայց իրականում միջին մասնագիտական եւ նախնական մասնագիտական ուսումնական հաստատություններում, ինչպես նշեց մեր շրջանավարտը, իրականում տալիս են այն գիտելիքները, որոնք լիովին բավարար են կտել իրենց աշխատանքը եւ ունեն հիմնականում այն հմտությունները եւ կարողությունները, որոնք կարող են պահանջում է գործատուի կողմից։ Իրազեկման շատ ցածր մակարդակն է, ես կասեի առաջին հերթին, շարունակելով իմ գործընկերոց խոսքը, որովհետեւ այո, այսօր մեր հասարակությունը լիարժեք իրազեկված չէ եւ չի տարբերակում կրթական ողջ համակարգը, միջին մասնագիտական, արհեստագործական համակարգը, բուհական համակարգից։ Եվ այո, կարծրատիպն է, երբ ծնողները դեռ խորթային ժամանակներից ունենք հայկական կարծրատիպ, որ վերջին ունեցվածքն էլ կարող են վաճառել երեխային բարձրագույն ուսման տալու համար։ Արմատական խնդիրը մասնագիտական կողմնորոշման համակարգի բացակայությունն է Հայաստանում, ինչի ուղղությամբ այսօր մենք լուրջ աշխատանքներ ենք տանում։ Դեռևս դպրոցական տարիքից սկսած երեխայի մոտ պետք է ձևավորել եւ իրազեկվածություն եւ նաեւ պատկերացում իր ապագա մասնագիտության, իր ապագա ճանապարհի մասին։ Շնորհակալություն, Վրեժ, դուք ինչ կասեք։ Ես եւս կիսում եմ իմ կոլեգաների կարծիքը, բայց կասեմ, որ կհավելեմ, որ վերջին 5 տարիների ընթացքում միջին մասնագիտական եւ նախնական մասնագիտական կրթությունը բավականին պահանջված է տարել, որովհետեւ ընդունվողների քանակից եւ սովորողների նաեւ այն պայմանները, որը որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը սահմանեց այդ շարունակական կրթության համակարգը, որ կարող ես միջին մասնագիտական կրթության համակարգից այսքա շարունակական կրթություն ստանալ բարձրագույն ուսումնական հաստատություն, արտոնություններով, երկրորդ կուրսում եւ այլն, բավականին ասեմ, որ տենդենս նկատվեց եւ դիմորդների եւ լավ, այսինքն բարձր ուսումնական գիտելիքներ ունեցող ուսանողների հոսք դեպի միջին մասնագիտական ուսումնական հաստատություններ։ Եթե մեր երկրում տարածված չէ միջին մասնագիտական ուսումնական հաստատություններում սովորելը, ապա Եվրոպայում դա կրթական համակարգի հենասյուներից մեկն է, որտեղ հազարավոր մարդիկ ամեն տարի կրթություն են ստանում եւ կարողանում են ապահովել իրենց հետագա կեցությունը։ Դիտենք մեր միջազգային անդրադարձի տեսանյութը։ Ֆերդինանդ Պորշե, Նուրսուլթան Նազարբայև, Ստիվ Ջոբս, Յուրի Գագարին։ Տարբեր մասնագիտություններ ունեցող հայտնի այս մարդիկ մեկ ընդհանրություն ունեն՝ միջին մասնագիտական կրթություն են ստացել եւ դա բավարար է եղել իրենց ոլորտներում գլխապտույտ հաջողությունների հասնելու համար։ Մեր հասարակությունում կարծրատիպ կա, որ հարգի բարձր վարձատրվող մասնագիտություն ձեռք բերելու միակ ճանապարհն անցնում է բարձրագույն ուսումնական հաստատության միջով, իսկ քոլեջներն ու ուսումնարանները պարապ չմնալու համար են։ Միջդեռ եվրոպական զարգացած երկրներում հիմնականում հենց միջին մասնագիտական կրթություն ստացած մարդիկ են մեծամասնություն կազմում եւ հենց նրանք են, որ առաջ են մղում իրենց երկրների տնտեսությունը։ Ամենավորակյալ կրթական ավանդույթներ ունեցող երկրներից մեկում, Գերմանիայում, միջին մասնագիտական կրթությունն ապահովվում է ռեալական դպրոցներում ու գիմնազիաներում 9 կամ 10 տարի սովորելուց հետո։ Պաշտոնական վիճակագրության համաձայն գերմանացի աշակերտների շուրջ 3/4-ը միջնակարգ դպրոցն ավարտելուց հետո ընտրում է մասնագիտական, առավել հաճախ սպասարկման ոլորտի կամ տեխնիկական ուսումնարանները, որտեղ առաջարկվում է շուրջ 400 մասնագիտությամբ կրթություն։ Այստեղ սովորողները տեսական գիտելիքներից բացի արտադրական պրակտիկա են անցնում ֆաբրիկաներում, ինչպես ժամանակին խորհրդային միությունում էր։ Գերմանական խոշոր ֆիրմաներն անգամ իրենց սեփական ուսումնական հաստատություններն ունեն։ Հիմնականում ստացվում է այնպես, որ ուսանողներն ուսման ընթացքում պայմանագիր են կնքում գործատուի հետ եւ ձեռք են բերում աշխատանք։ Մեկ այլ եվրոպական երկրում, Ֆրանսիայում, հիմնական դպրոցի վերջին 2 տարում աշակերտը կարող է ընտրել շարունակել ուսումը հանրակրթական ծրագրով, թե նախնական մասնագիտական կրթություն ստանալ։ Այն ավարտելուց հետո ֆրանսիացիների մեծամասնությունը նախընտրում է ուսումնարանները։
Իսկ օրինակ Ռուսաստանում միջին մասնագիտական կրթական հաստատություն ընդունվելու կարգը նման է հայաստանյանին։ Աշակերտը քոլեջը գնում կամ հիմնական, կամ ավագ դպրոցն ավարտելուց հետո։ Ինչպես Հայաստանում, այնպես էլ Ռուսաստանում մարդիկ հիմնականում գերադասում են նախ բախտը փորձել և բուհ ընդունվել, իսկ եթե ձախողվում են, ապա նոր միայն դիմում են ուսումնարան։ Իհարկե, յուրաքանչյուր երկրում կրթական համակարգն իր առանձնահատկություններն ունի, բայց միանշանակ է մի բան. Բոլոր երկրներում կարելի է բարձր վարձատրվող որակյալ մասնագետ դառնալ, ունենալով միջին մասնագիտական կրթության վկայական։ Մենք դիտեցինք մեր գործընկեր Հակոբ Կարապետյանի պատրաստած տեսանյութը։ Հակոբ, ինչ հարցեր ունես մեր հյուրերին։ Միջազգային փորձը հպանցիկ ուսումնասիրելով հասկանում ենք, որ զարգացած եվրոպական երկրներում հատկապես միջին մասնագիտական կրթության հաստատությունները սերտորեն համագործակցում են արտադրական հիմնարկների գործարանների հետ, հա, եւ մասնագետներ են պատրաստում, այսինքն արդյունաբերական հիմնարկները, գործարանները մեծապես մասնակցում են ուսումնական գործընթացին։ Ես կուզեի պարոն Մանուկյանին հարցնել, ինչ վիճակ է այդ առումով Հայաստանում։ Իրականում շատ կարևոր իր դերը ունի գործատուների հետ սերտ համագործակցությունը։ Դա գիտակցելով վերջին տարիներին մեկ կատարել են մի շատ բարեփոխումներ, սոցիալական համագործակցություն, ստեղծել են ուսումնական հաստատությունում կոլեգիալ կառավարման խորհուրդներ, մարմիններ խորհուրդներ, որտեղ ընդգրկված են գործատուները, եւ հիմնականում գործատուները հանդրացնում են խորհրդի նախագաներ, տրված է շատ մեծ լիազորություններ, գործառույթներ ուսումնական հաստատության գործընթաց ապահովելու հետ կապված, իրենք տեղյակ են լինում, թե ուսումնական հաստատությունում ընդհանուր ինչ խթիրներ կան, ինչ փոփոխությունների կարիք կա, եւ առաջարկություններով ներկայացնում են կրթության նախարարությունը։ Միաժամանակ մեկ ասեք համագործակցելով պետական կրթական չափորոշիչները մշակելիս անպայման ներգրավում են համատասխան ոլորտի գործատուններ, որոնք իրենք են թելադրում, թե տվյալ մասնագետը պատրաստելուց ինչ կարողություններ և հմտություններ պետք է ունենա։ Իրենց չափանիշները սահմանելուց համատասխան մասնագետները դա վերածում են կրթական պետական չափորոշիչի, և դա հաստատվելով նախարարի կողմից ներդրում է ուսումնական հաստատություններում պետական կրթական չափորոշով գործածը կազմակերպելու համար։ Պրակտիկաները, ինչպես ուսումնական հաստատություններում անպայման կազմակերպվում են համատասխան գործատուների մոտ։ Ես ուզում եմ ճշտել, Հայկի, երբ որ մենք խոսում ենք արդեն բարձագույն ուսումնական հաստատությունների մասին, առաջին երեակը մեզ հայտնի է, հա, դա իրավաբաններն են, դա միջազգայնագետներն են, դա արևելագետներն են, թոփ երյակ, որ կապ չունի այդ մասնագիտությունը ստանալուց հետո արդյոք աշխատեն իրենց մասնագիտությամբ, թե ոչ, բայց կա ձեր կենտրոնում որևէ ուսումնասիրություն, ասենք ամենապահանջված մասնագետները, որոնք ավարտել են ուսումնաններ, ունեն միջին մասնագիտական կրթություն։ Շատ պահանջարկված է այսօր աշխատաշուկայում սպասարկման ոլորտի մասնագետները, և իհարկե նախնական ուսումնական, նախնական որակավորում պահանջող մասնագետներ, օրինակ խառատներ, և այսօր իրականում պետության կողմից բավականին լուրջ աշխատանքներ են տարվում քոլեջներում, հատկապես տարածաշրջանային քոլեջներում, այդ ուղղությամբ, այդ մասնագիտությունների ուղղությամբ ուսանողների կարողությունները համապատասխան կրթություն ապահովելու մասով։ Մինչև իհարկե աշխատանք գտնելը, ավարտելը քոլեջի ուսումնարանը, ավելի կարևոր բանը այդ շրջանավարտին բերել քոլեջ նույն ուսումնարան։ Ինչ է արվում այսօր, որպեսզի դպրոցականներն իմանան, որ իրենք կարող են գնալ և նախնական մասնագիտական կրթություն ստանալ, որ կա իրենց մոտ այսպիսի քոլեջ կամ Երևանում կամ մարզերում, ինչ է կատարվում այդ ուղղությամբ։ Կենտրոնի կողմից փորձում ենք ներդնել հանրակրթական ուսումնական հաստատությունների մասնագիտական կողմնորոշման ծառայություններ, թեև այդ մասով դեռևս լիարժեք արդյունքներ չունենք, բայց ունենք արդեն հանրապետության կտրվածքով 80 դպրոցներ, որտեղ վերապատրաստված են մասնագետներ, ստացել են համապատասխան մեթոդիկաներ, ինչպես պետք է աշխատել դպրոցականների հետ, և նրանց ուղղորդել ոչ թե միջին մասնագիտական հաստատությունները, այլ ըստ իրենց նախասիրությունների և հետաքրքրությունների համապատասխան կրթական հաստատություններ։ Կազմակերպել ենք բազմաթիվ տոնավաճառներ, իրազեկման հանդիպումներ դպրոցների հետ,
անցյալ տարի ունեցանք հետաքրքիր միջոցառում Վայոց ձորում գինեգործություն մասնագիտության ուղղությամբ, երբ գիտեք այդտեղ քանի գինեգործարան կա, քոլեջ ունի համապատասխան մասնագիտություն, բայց դիմորդների քանակը շատ ցածր էր եւ որոշեցինք մասնագիտության օր կազմակերպել եւ ցույց տալ դպրոցականին, թե այդ մասնագիտությունը իրենց ինչ է ներկայացնում, քոլեջը ինչպիսի կրթություն է ապահովում եւ քոլեջից հետո շրջանավարտը կարող է լինել եւ զբաղված համապատասխան գործատուի մոտ եւ ինչու՞ չէ նաեւ ինքնազբաղված լինել, այսինքն ստեղծել իր սեփական գործը։ Շնորհակալություն։ Վրեժ, իսկ որոնք են մշակույթի քոլեջում ամենապահանջված մասնագիտությունները։ Մշակույթի քոլեջը բոլոր քոլեջներից տարբերվում է իր ոլորտային սպեցիֆիկ վիճակով, որովհետև մենք տալիս ենք ռեժիսորներ, հեռուստալրագրողներ, օպերատորներ հեռուստա, երգիչներ եւ նաեւ ամենասպեցիֆիկ մասնագիտությունը, որ ամբողջ Անդրկովկասում միակն է, դա նկարիչ վերականգնող ռեստավրատոր մասնագիտությունն է եւ ասեմ, որ բավականին քիչ է, այսինքն դիմորդների քանակը, բայց բավականին մեծ որակ ապահովող երեխաներ, ովքեր որ գալիս են, շատ բարձր է։ Իսկ մեր մոտ ամենապահանջված մասնագիտությունը, Տիգրան ջան, երգեցողությունն է, ռեժիսուրան, հագուստի մոդելավորում, նախագծում, դիզայնն է եւ լրագրությունը։ Ես առաջարկում եմ հիմա դիտել մեր գործընկեր Լենա Բադալյանի պատրաստած տեսանյութը այն քոլեջի մասին, որի մասին այսքան խոսեցինք, տարածաշրջանային քոլեջներից մեկի մասին, տեսնենք թե ինչ է իրենից ներկայացնում տարածաշրջանային քոլեջը եւ եթե մեզ դիտում են նաեւ երիտասարդներ, ովքեր պատրաստվում են միջին մասնագիտական կրթություն ստանալ, կարծում եմ մեր թողարկումը կարող է հետաքրքրել նրանց։ Դիտենք տեսանյութն ու վերադառնանք տաղավար։ Հայաստանի 12 տարածաշրջանային քոլեջներից մեկն է Երևանի տարածաշրջանային թիվ 1 պետական քոլեջը։ Վերանորոգվել, վերազինվել ու կոչվել է տարածաշրջանային Եվրամիության եւ Հայաստանի կառավարության համագործակցության ծրագրով։ Վերանորոգելը մի բան է, շենքի պահպանությունը լրիվ այլ խնդիր է ու շատ կարևոր խնդիր է։ Մենք ստացել ենք ժամանակակից սարքավորումներ 2011 թվականին, բայց 11 թվականի ժամանակակից սարքավորումները այսօր արդեն բավական հնացած են։ Մասնագիտական գրականության առումով չնայած ամեն տարի տպագրվում են 1, 2, 3-ը, բայց հանրապետությունում դեռևս քիչ է։ Քոլեջի հպարտությունը տարեց տարի ավելացող ուսանողների թիվն է։ Եթե 7 տարի առաջ նրանք 60 էին, ապա այսօր կրթօջախն ամեն օր 480 ուսանողի է դիմավորում։ Կրթության պատասխանատուները թե փորձառու, թե երիտասարդ կադրերն են։ Խնդիրը աշխատավարձերի ցածր լինելու մեջ է, կարծես թե որևէ նոր բան ասած չեմ լինի։ Քոլեջը համատեղում է եւ նախնական մասնագիտական եւ միջին մասնագիտական կրթությունը։ Նախնական մասնագիտական կրթության ուղին ընտրելու դեպքում հնարավոր է իրականացնել դիմորդների լավ խոհարար կամ ոսկերիչ դառնալու ցանկությունը։ Սովորում ենք խոհարարություն, պատրաստում ենք տարբեր ուտեստեր եւ դիզայներություն ենք սովորում։ Մտադիր եմ, որ աշխատեմ հենց իմ մասնագիտությամբ եւ դառնամ հայտնի խոհարար։ Համ դժվար է, համ որ վերջում վերջացնում ես, գեղեցիկ է նայվում, էլի։ Հիմնականում ընդունակ երեխեք են, ոչ ընդունակներին իմաստ չունի պահել մեզ գործի մեջ, որովհետև դե գործը բնականաբար պահանջում է պատկերացում, ֆանտազիա ունեցող երեխեք են։ Միջին մասնագիտական կրթության պարագայում ընտրելու ավելի շատ հնարավորություններ կան. դերասանական արվեստ, ռեժիսուրա, շուկայաբանություն, հաշվապահություն, հասարակական սննդի սպասարկման կազմակերպում, բոլոր մասնագիտություններն էլ մեծ պահանջարկ ունեն։ Սերունդը բավականին հետաքրքիր եւ առաջադեմ մտածող սերունդ է։ Միակ թերությունը թերևս այն է, որ մի քիչ-քիչ են կարդում ընդհանրապես։ Անիմաստ գործնելու էի 3 տարի ավագ դպրոցում, իսկ այստեղ ես չեմ գործնում այդ 3 տարին, ավելին 4 տարի սովորում եմ մասնագիտությամբ, որովհետև Թատերական ինստիտուտ երբ գնանք, երբ գնամ ես, ավելի հեշտ է լինելու, արդեն իմանալու եմ որտեղ եմ գնում, երբ եմ գնում, ինչի համար, ոնց։ Գնում են Թատերական ինստիտուտ եւ իրենք արդեն իսկ պատրաստված են այնտեղ, գիտեն ուր են գնում, ինչի համար են գնում եւ ի վերջո վերջնական են ճշտում այս 3-4 տարիների ընթացքում, արդյոք իրենք իսկապես ուզում են գնալ, որովհետև դժվար է։ Որակյալ մասնագետներ պատրաստելը պատասխանատու եւ բարդ աշխատանք է եւ այն չպետք է լինի ինքնանպատակ։ Քոլեջը ավարտելուց հետո սակայն սկսվում են նոր բարդություններ։ Գործատու կրթական հաստատություն կապ այսօր ամուր չէ, հետեւաբար ստացած կրթության համապատասխան աշխատանք գտնելը ոչ բոլորին է հաջողվում։ Կրթության ոլորտի պատասխանատուներից շատերի կարծիքով խնդրի լուծումը մեկն է։ Գործատուն պետք է ներդրում կատարի ուսումնական հաստատությունում եւ հետո պահանջի որակյալ կադրեր։
Aha, այսպիսին է տարածաշրջանային քոլեջը, Արթուր, ուզում եմ մնալ, քո և քո համակուրսեցիների, քո և քո ընկերների որոշումն ինչպես կայացվեց և հիմա ինչ վիճակում են իրենք, արդյոք աշխատում են իրենց այդ մասնագիտությամբ, ինչպիսի եկամուտ ունեն։ Կոնկրետ ես իմ տարբերակով ասեմ, մանկուց սիրել եմ ձեռքով ինչ-որ բան պատրաստել, այդ իսկ պատճառով ընտրել եմ ոսկեշություն մասնագիտությունը, զարդակիրական արվեստ բաժինն եմ ընտրել ոսկեշություն մասնագիտությունը։ Ես ստացել եմ առաջարկ Երևանի ոսկեշական գործարանից աշխատանքին թվելու համար, բայց նպատակ ունեմ ստեղծել իմ առանձին արեստանոցը, ու այնպես է, որ կարող ես քոլեջում սովորելով ստանալով այնտեղի գիտելիքները ունենալ կոնկրետ աշխատանք։ Լենա, դու հարցեր ունես։ Հա, ես նախ կցանկանայի, որ Արտուրը նաև նշեր, որ ինքը մասնակցել է միջազգային մրցույթի և ինչպիսի արդյունքներ է գրանցել, հետո նոր հարցերս կուղեմ ձեզ։ Սկզբից ասեմ, տեղի ունեցել Հայաստանյան փուլ, Հայաստանում մրցույթ ընդհանուր, ոսկեչական մրցույթ տեղի ունեցավ, զբաղեցրի առաջի հորիզոնականը, այնուհետև մասնակցել եմ համաշխարհային հմտություններ մրցույթին Բրազիլիա Սան Պաուլո քաղաքում։ Քանի որ Հայաստանը այդ մրցույթին հարող անդամ է, լիարժեք անդամ չէ և հարող անդամ երկրների մասնակիցները իրավասու չեն հավաքնել մրցանակային մեդալների, մրցանակային տեղերի, վաստակել եմ Best of Nation մեդալը, միավորների քանակով ասեմ, ոսկե մեդալակրի միավորները 528-ն էին, իմ միավորները 462-ը, իսկ ամենանվազագույնը 408-ը, և իմ կարծիքով լինելով հարող անդամ երկիր, լինելով հարող անդամ երկիր և ցուցաբերել նման արդյունք, ոչ միայն իմ կարծիքով գովելի է։ Բրավո։ Դա նշանակում է, որ մեր քոլեջները կարող են նաև միջազգային մասշտաբով մրցակից լինել նաև միջազգային քոլեջների, ինչու՞ չէ։ Շնորհակալություն։ Լենա։ Հարցս պարոն Մանուկյանին է ուղված, պարոն Մանուկյան, տեսանյութում էլ տարածաշրջանային համար մեկ պետական քոլեջի տնորենը խնդիրների մասին էր խոսում, առաջին խնդիրը դա դասախոսների ցածր աշխատավարձն է և նաև գրականության մասնագիտական գրականության պակասը։ Այս երկու ուղղություններով ինչ է կատարվում, որպեսզի օգնենք և դասախոսներին, և ուսանողներին, հետագայում նաև աշխատաշուկային։ Շնորհակալություն։ Նախնական մասնագիտական կրթական ծրագրով աշխատավարձները բավականին բարձրացվել են, հավասարացվել են դպրոցների աշխատավարձների չափ, իսկ միջին մասնագիտականում իրականում ցածր է, բայց խնդիրն առնում է կայանում, որ քոլեջներին հնարավորություն է տրված ունենալ վճարովի համակարգ, ունենալ արտաբյուջե, իրականացնել կարճամետ ուսուցման ծրագրեր, զբաղվել ձեռնարկատիրական գործունեությամբ, և այդ արտաբյուջեի հաշվին բարձրացնել աշխատողների աշխատավարձը, սակայն ուսանողների քիչ թվի պատճառով հիմնականում մարզերում նաև վարձավճարների ցածր լինելու հանգամանքից ելնելով աշխատավարձները մինիմալ չափով են կարողանում բարձրացնել և այդ խնդիրը կա։ Իսկ պետության կողմից տարեց տարի, յուրաքանչյուր տարի որոշակի դրույք չափով բարձրացում է աշխատավարձը և մի քանի տարվա ընթացքում աշխատավարձը կբարձրացվի նույնպես կհավասարեցվի դպրոցների ուսումնարանների չափով։ Իսկ մասնագիտական գրականության վերաբերյալ ունենք մասնագիտական գրթության ուսման ազգային կենտրոն, նախարարության հետ համատեղ յուրաքանչյուր տարի մշակում են ձեռնարկներ, դա իրական ծավալային շատ քիչ է, բայց ունենք արդեն մեծ քանակի ձեռնարկներ, բայց այստեղ խնդիրը միայն նախարարության կողմից կամ մասնագիտական կրթության ազգային կենտրոնի կողմից ձեռնարկների մշակելու խնդիրը, եթե մենք այսօր ինչ-որ մի նյութ պատրաստում ենք, տալիս ենք, դա որոշ ժամանակ հետո դառնա ոչ արդիական և անհրաժեշտ է փոխել, պետք է նաև ուսումնական հաստատությունը ինքը անձամբ, դասախոսան ինքը անձամբ զբաղվի ձեռնարկների, նյութերի հավաքագրմամբ և մատուցելու ուսանողներին։ Շնորհակալություն։ Վրեջ, մենք խոսում ենք քոլեջների մասին, ես ուզում եմ մնալ օրինակ պայմանները, ինչպիսի պայմաններ են քոլեջներում, այսինքն մինիմալ, ոչ թե մինիմալ, այլ միջին վարձավճար ինչպիսին է։ Գաղտնիք չէ, որ այսօր հիմնականում աղքատ և միջին խավի, այսինքն ֆինանսական կացության մեջ գտնվող ընտանիքների երեխաներ են սովորում, որովհետև այն փող ունեցող կոպիտ ասած ընտանիքի երեխան չի գնում միջին մասնագիտական ուսումնական հաստատություն, շատ հազվագյուտ են գնում և ելնելով վարձավճարի այդ փոքր քանակից, որը որ դրված է, որքան է վարձավճարի փոքր, օրինակ մեզ մոտ ամենաբարձր վարձավճարը պատկերացեք 180 000 դրամ է
տարեկան կազմում։ Ամբողջ ուսումնական տարվա համար։ Այո, ամբողջ ուսումնական տարվա համար։ Օրինակ մեզ առաջարկում են, ասում են, որ երբ որ միջին հաշվարկ են կատարում, որ պետք է բարձրացնենք աշխատավարձ եւ այլ եւ այլն, այ յուրաքանչյուր ուսանողի ծախսը, այսպես ասեմ, պահելու համար, մոտավորապես միջինը պետք է տարեկան ուսանողը պետք է ամենապակասը գոնե 500,000 դրամ փող վճարի, որ կարողանանք այդ ծախսերը ապահովել։ Բայց երբեք 500,000 դրամ այդ ուսանողը չի գա վճարի եւ միջին մասնագիտական ուսումնական հաստատությունում սովորի, դա կտա բարձագույն ուսումնական հաստատությունում եւ կսովորի։ Դրա համար էլ այսօր վարձավճարը ցածր է, աշխատավարձը ցածր է։ Նաեւ ինչու չենք խոսում նրա մասին, որ միջին եւ նախնական մասնագիտական ուսումնական հաստատություններում աշխատող դասախոսը, ուսուցիչը, մասնագիտական վարպետը չի օգտվում նաեւ պարտադիր ապահովագրության, հա, այդ սոցիալական այդ փաթեթից բացարձակապես։ Ես չգիտեմ ինչ պայմաններում, ինչի կապակցությամբ կառավարությունը այդպես է որոշել, որ այդ մարդիկ չեն համարվում դասավանդողներ կամ դասախոսներ կամ մանկավարժներ։ Դա եւս շատ կարեւոր փաստ է։ Այսինքն որոշակի խթաններ կան, որոնք պետք է կամաց-կամաց, օրինակ անցյալ տարի պարոն Մանուկյանը, ես կուզեմ հավելել, օրինակ անցյալ տարի մեր նախարարը, հիշում եմ, որ այսպիսի մի հայտարարությամբ հանդես եկավ, ասեց, որ միջին եւ նախնական մասնագիտական կրթությունը կամաց-կամաց պետք է հանրապետությունում դառնա անվճար, չէ՞, պետության ամբողջ հոգացությամբ ներքո, բայց նաեւ մի այլ կողմից, երբ որ նայում ես, դա ամբողջությամբ վերցնել պետության հոգացության ներքո հնարավոր չէ եւ կարիքն էլ չկա դրա, որովհետև երբ որ թույլատրվում է ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվելու միջին կամ նախնական մասնագիտական ուսումնական հաստատությունը, դա հավելյալ եկամուտ է բերում, որը օգնում է պետությանը համապատասխան ձևով։ Պարզ է, իրակ, իհարկե, պետությունը իրականում տանում է այդ քաղաքականությունը, որ նախնական եւ միջին մասնագիտական ուսումնական հաստատություններում լինի ուսուցման անվճար։ 12 թվականից 50% ավելացել են անվճար տեղերի քանակը, եւ այս պայի դրությամբ մոտապես 95%-ը նախնական մասնագիտական կրթական ծրագրով սովորում են անվճար, իսկ միջին մասնագիտականում 80%-ը։ Հիմնականում մենք անվճար ուսման տեղերը հատկացնում ենք մարզերում գտնվող ուսումնական հաստատություններին, մենք գրեթե բոլորը մեծ 95%-ը ուսուցումը ընդունելությունը գրեթե անվճար է։ Հիմնականում հատկացում ենք վճարովի տեղեր Երևան քաղաքում, դա նաև որոշ մասում տնօրենների ցանկությունները, որ վճարովի համակարգ ունենան, որ արտաբյուջե եւ ռացիշ կարողանան իրենց դասախոսներին վճարել։ Շատ լավ։ Իսկ 2017 թվականից հիմնական հիմքով ընդունվածները պետք է սովորեն դառնալ պարտադիր միջնակարգ կրթությունը, եւ հիմնական կրթության հիմքով ընդունվածները բոլորը կսովորեն արդեն անվճար, թե նախնական մասնագիտական կրթական ծրագրով, թե միջին մասնագիտական կրթական ծրագրով։ Շնորհակալություն, ես առաջարկում եմ դիտել մեր վերջին տեսանյութը, որը ներկայացնում է բավականին արդեն անվանի խոհարարի, ով միջին մասնագիտական կրթություն ստանալով կարողացել է ցույց տալ իր պրոֆեսիոնալ հատկանիշները, ու հիմա արդեն ինքը կարող է սովորեցնել շատ-շատերին, թե ինչպես պետք է համեղ ուտեստներ պատրաստել։ Դիտենք մեր գործընկեր Հակոբ Կարապետյանի պատրաստած տեսանյութը։ Զինվորական հագուստով այս երիտասարդն ամենառավոտ ոչ թե զորանոցը շտապում, այլ խոհանոց։ Սպայի ընտանիքում ծնված Արտավազ Սարուխանյանի հարազատները նրան ապագայում տեսնում էին զինվորականի համազգեստով, բայց երիտասարդն ուզում էր բժիշկ դիետոլոգ դառնալ։ Սակայն ՍՆԴ-ի արդյունաբերության պետական քոլեջը ընդունվելուց հետո զգաց, սա այն է, ինչ իրեն պետք է։ Երբ որ մտա խոհանոց, մանավանդ երբ որ մտա իմ ղեկավարի խոհանոցը, Սեդրակ Մամուլյանի խոհանոցը, հասկացա, որ ամեն ինչն է սկսում խոհանոցից, թե մարդու առողջությունը, թե երջանկությունը, թե նույնիսկ մտածելակերպը։ 4 տարի պետական քոլեջում սովորելուց հետո ՍՆԴ-ի արտադրության մեջ բանվորից մինչև արտադրության պետ, բարմեն ու հրաշակագործ աշխատած 33-ամյա Արտավազն այսօր ավագ խոհարար է աշխատում։ Հպարտությամբ նշում է, երբևէ աշխատանք գտնելու խնդիր չի ունեցել։ Դրա համար պարտական է քոլեջի բարձրակարգ դասախոսներին ու վարպետներին, բայց աշխատասիրությունը պակաս կարևոր չէ։ Այսօր իր խմբի 40 սովորողներից խոհարար են աշխատում հազիվ 5-ը կամ 6-ը։ Օրինակի համար մի չարաճի երեխայ է, որը 8 տարի շարունակ դպրոցում լավ ցնց չարությունները արել, սովորելու հետ այդքան սեր չունի։ Ասում են, դե լավ, կտանք բովարություն թողանի։ Մոտեցումը արդեն սխալ է։ Սխալ են քանով, որ մասնագիտությունը չի կարա այդպես մատների արանքով լինի։ Նույնը նաև բույի հետ է կապված։
Ավակ խոհարարի համոզմամբ ոչ միայն խոհարարները, այլև միջին մասնագիտական կրթություն ստացած յուրաքանչյուր ոք կարող է Հայաստանում լավ գումար վաստակել։ Պարզապես պետք է ճիշտ գնահատել սեփական կարողություններն ու անընդհատ կատարելագործվել։ Ну, ինքդ քեզ որա երևի թե պետք է աշխատես ինչ որ ժամանակ, տենց ասած գիտելիքներդ լսնես, քո աշխատանքային փորձը լսնես, որ հետո ասես, այ իմ աշխատանքի վճարը այսքան է։ Բայց աշխատանք գտնելու հարցում մի մտահոգիչ բարդություն կա։ Այսօր շատ ռեստորանատերեր աշխատանքի են հրավիրում արտասահմանցի խոհարարների, հայաստանյան միջինից մի քանի անգամ բարձր աշխատավարձով։ Արդյունքում տեղի բարձրակարգ մասնագետները մնում են առանց աշխատանքի կամ ստիպված են լինում ավելի քիչ վարձատրվող աշխատանք գտնել։ Մենք դիտեցինք արտավազդի մասին պատմող տեսանյութը, ես վստահ եմ, որ մեզի շատերը հնարավորություն ունեցել են փորձել արտավազդի պատրաստած ուտեստները և ոլորդի պատասխանատուների Արթուրին ներկայությամբ մենք կարող ենք հստակ արձանագրել, որ կա փաստ, կան մարդիկ, կան պրոֆեսիոնալներ, թե դասախոսական կազմում և թե արդեն երիտասարդ պրոֆեսիոնալներ, ովքեր ավարտելով ուսումնական հաստատությունները, կարող են հրաշալի մասնագետներ դառնալ։ Ես խնդրում եմ ամփոփելով մեր զրույցը ինքներս մեզ համար ավելի հստակ դարձնել։ Ինչպես կարող ենք ավելի մոդայիկ դարձնել միջին մասնագիտական ուսումնական հաստատություններ հաճախելը։ Եթե աշխատաշուկայում լինի ինչ-որ պահանջ, որ պետք է տվյալ աշխատանքը զբաղեցնեն համաձայն որակավորում ունեցող, մեծ հոսք կգան նաև քոլեջ ուսումնարաններ։ Ես չեմ կարծում, որ մեր աշխատաշուկայում այդքան միջազգային գետի կամ իրավաբանի կարիք կա, բայց նրանց թիվը սարսափելի շատ է։ Զոդողի, ասենք, սալիկապատող, եթե ինչ-որ մեկի մեկ մենք շինարար ենք պատվիրում, օրգան ինչ-որ շինարարությունը, երբեք չեն հարցնում, դուք ունեք համտասխան կրթություն կամ ոչ։ Այս դուք գալիս եք, տեսնում եք իր աշխատանքը, ինքը թե ոնց է ստացել այդ իր կրթությունը, դա այդքան էական չի։ Իսկ քոլեջ ուսումնան գալու համար անհրաժեշտ է նաև լինել այդ պահանջը, որ պետք է ունենան համատասխան կրթություն և հիմնական կրթություն։ Շնորհակալություն Հայկոյի։ Գործատուն այսօր կարիք ունի որակյալ մասնագետի։ Առաջին հերթին պետք է ընտրել այնպիսի մասնագիտություն, որը բխում է ձեր անձնային տիպից, երկրորդը անպայման ծանոթանալ, իրազեկվել թե կրթական համակարգի առանձնահատկություններին, թե տվյալ մասնագիտության առանձնահատկություններին, ինչի հնարավորություններն այսօր բավականին տրված են, որովհետև բաց է ինտերնետային առցանց տիրույթը, նաև մեր կենտրոնի կայքեջը MyCareer.am հասցեով կարող եք գտնել տեղեկատվություն, ես հիմա նաև դիմում եմ ծնողներին և երեխաներին, երիտասարդներին, տեղեկանալ, ծանոթանալ, կան նաև նկարահանված ֆիլմեր, որոնց մեծ մասը միջին մասնագիտական և արհեստագործական մասնագիտությունների մասին են, որտեղ ներկայացված են ոչ միայն մասնագիտությունները, այլ նաև կրթություն ստանալու հնարավորությունները և ճիշտ ընտրել մասնագիտությունը, գիտակցված ընտրել մասնագիտությունը և գիտակցված գնալ այդ ճանապարհով։ Այսօր աշխատաշուկան նաև պահանջ է դնում ոչ միայն մասնագիտական կարողությունների, այլ նաև առանցքային կարողությունների, այսինքն ցանկացած երիտասարդ պետք է ունենա հաղորդակցման հմտություններ, ձեռներեցության կարողություններ, նորարարություն բերելու իր աշխատանքով իր ներդրումը ունենալ տվյալ աշխատատեղում։ Այնպես որ բացի մասնագիտական կարողություններից ես կուզենայի նաև հորդորել, որ պետք է անպայման զարգացնել առանցքային կարողությունները։ Շնորհակալություն, Վրեժ։ Նախառաջինը պետք է հստակեցվի մեր կրթական համակարգում որոշակի բաներ, որովհետև դեռևս հիմնական ընդհանուր կրթության հիմքից հետո միջին մասնագիտական և նախնական մասնագիտական ուսումնական հաստատություն և դպրոցը կրվում են իրար հետ։ Մրցակցություն է, թե ուր պետք է գնա երեխան։ Այդ առաջինը, դա պետք է հստակեցի, և ամենակարևորը պետության ամենակարևոր գլխավոր ռազմավարությունն է ավելի ճիշտ ձևով, հստակ ձևով ներկայացնել միջին և նախնական մասնագիտական կրթության կարևորությունն ու անհրաժեշտությունը, որին էլ մենք պատրաստ կարող ենք ծառայել։ Շնորհակալություն։ Եվ Արթուր, ամփոփելով մեր թողարկումը, դու ինչ ունես ավելացնելու քո սեփական փորձով կիսվելու նաև մեր հերոստատիտոնի։ Առաջարկեմ դպրոցի փոխարեն ուղակի հաճախել որևէ քոլեջ, քանի որ նույն ժամանակահատվածում ստանում ես կոնկրետ մասնագիտություն, կոնկրետ մասնագիտական դիպլոմ ու նույն ատեստատը, ինչը ստանում ես ավագ դպրոցում։ Ու արդեն երիտասարդությունը ինքնին կհամոզվի, որ քոլեջը առավելություններ ունի և ինքնուս կդառնա մոդայիկ միջին մասնագիտական կրթությունը։
Շնորհակալություն։ Մենք տեսանք երիտասարդ պրոֆեսիոնալների հրաշալի օրինակներ, ինչը վկայում է այն մասին, որ պետք չէ գերագնահատել բարձրագույն ուսումնական հաստատությունները, ինչպես նաև պետք չէ թերագնահատել միջին մասնագիտական կրթական հաստատությունները։ Որոշումները իհարկե թողնում ենք ձեզ, բայց դրանք կայացնելուց առաջ արժե լավ մտածել ու հստակեցնել, թե որտեղ պետք է ստանանք կրթություն։ Մի հուսահատվեք, մենք կհանդիպենք արդեն հաջորդ բարդ երկուշաբթի խոսելու տարբեր բարդ թեմաների մասին։ Կարող եք հետևել մեր թողարկումներին առաջինի պաշտոնական կայքում, ինչպես նաև մեր Facebook-յան էջում առաջարկել ձեր բարդ թեմաները ու սպասել դրանց քննարկմանը առաջին տաղավարում։ Հաջողություն։